ներկայ եք մամուլի ասուլիսին։ Թեման, ինչպես արդեն նախօրոք ասել էինք, Հայ Հեղափոխական Դաշնակցության Գերագույն ժողովին է վերաբերվում։ Ինչպես տեղյակ եք, հունիսի 13-ից 15-ը տեղի է ունեցել Հայ Հեղափոխական Դաշնակցության Հայաստանի կազմակերպության գերագույն ժողովը, որը քննել է կուսակցության գործունեության անցնող 2 տարիների գործունեությունը, պլանավորել է առաջիկա 2 տարվա աշխատանքները, ընտրել է նոր գերագույն մարմին եւ հանդես եկել հայտարարությամբ։ Ես փորձեմ ներկայացնել որոշակի մեր ժողովի մասին, դրանից հետո կներկայացնեմ ժողովի հայտարարության տեքստը, կփորձեմ պարզաբանել, որից հետո, եթե դեմ չեք, սիրով կպատասխանեմ ձեր ցանկացած հարցին, եւ ժողովին վերաբերող, եւ այլ առհասարակ։ Նախ ժողովի մասին, սիրելի ներկաներ, սա Դաշնակցության գերագույն ժողովն է, որը տեղի է ունենում 2 տարին մեկ անգամ։ Ժողովին մասնակցել են մեր Հայաստանի կազմակերպության տարածքային կազմակերպություններից ընտրված ներկայացուցիչները, մեր ուսանողական եւ երիտասարդական միության ներկայացուցիչները, ինչպես նաեւ հրավիրված են եղել Հայ Հեղափոխական Դաշնակցության Սփյուռքի կառույցի ներկայացուցիչները։ Ժողովը ունեցել է բավականին հագեցած օրակարգ, շատ մանրակրկիտ քննել է կուսակցության ղեկավար մարմնի անցնող 2 տարվա գործունեությունը, քննադատել է խստորեն բաց թողնված աշխատանքների, չարածների համար, կարևորել է եւ գնահատել է այն աշխատանքները, որոնք եղել են արդյունավետ, եւ պլանավորել է առաջիկա աշխատանքը, ընտրել նոր գերագույն մարմին։ Նոր գերագույն մարմինը բաղկացած է 13 հոգուց, գերագույն մարմնի կազմը արդեն հայտարարել ենք, կազմում ընդգրկված են եւ երիտասարդներ, եւ կուսակցության փորձառու ավագ ընկերներ, եւ ազգային ժողովի պատգամավորներ։ Մենք ձևավորել ենք, կուսակցության ընկերները ընտրել եւ ձևավորել են մի մարմին եւ իր առջեւ դրել ծրագիր, մեծ պատասխանատվություն այս բարդ եւ ծանր ժամանակահատվածում աշխատանքները կազմակերպելու, պլանավորելու, պատասխանատվություն կրելու եւ մեր ընդհանուր գործը առաջ տանելու ուղղությամբ։ Կազմի մասին հայտարարություն արել ենք, էլ առանձին չներկայացնեմ։ Հիմա, եթե դեմ չեք, ներկայացնեմ մեր ժողովի հայտարարություն։ ՀՅԴ Հայաստանի կազմակերպության 28-րդ գերագույն ժողովի հայտարարություն։ ՀՅԴ Հայաստանի կազմակերպության 28-րդ գերագույն ժողովը գումարվեց Հայաստանի Հանրապետության եւ համայն հայության համար լրջագույն աշխարհաքաղաքական եւ ներազգային սպառնալիքների պայմաններում։ Արցախի բռնազավթումը եւ տեղի ունեցած էթնիկ զտումը, ՀՀ իշխանությունների հակազգային քաղաքականության հետևանքով առաջացած համակարգային ճգնաժամը հարցականի տակ են դրել Հայաստանի պետականության ապագան։ Վարչախումբը թշնամական ուժերի հետ համադրաբար շարունակում է ազգային շահերն ու արժեքները պաշտպանող ուժերի թիրախավորումը, ներազգային պառակտումը, Հայաստան-Սփյուռք հարաբերություններում արհեստական հակադրությունների սերմանումը, Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու վրա հարձակումները եւ հուսալքության մթնոլորտի տարածումը՝ նպատակ ունենալով ոչնչացնել ազգային դիմադրության հնարավոր բոլոր օջախները։ Գործող վարչախումբը իր քաղաքականությամբ համայն հայությանը կանգնեցրել է պատերազմ կամ կապիտուլյացիա կործանարար երկընտրանքի առջեւ։ Ներկա իրավիճակում ազգային ուժերի եւ անհատների պատմական առաքելությունն ու գերխնդիրն է համազգային պայքարով ազատել հայ ժողովրդին այս կործանարար երկընտրանքից եւ հաստատել արդար ու տևական խաղաղություն։ Դա հնարավոր է բացառապես այս իշխանությունների հեռացմամբ։ Հայ հեղափոխական դաշնակցությունը մերժում է պարտվողականությունը եւ ռազմավարական նպատակ է հռչակում նոր որակի ազգային պետության կառուցումը ու հայկական ինքնության պաշտպանությունը։ Առ այդ հրամայական է. Հայկական ինքնության եւ հայոց պետականության պահպանման օրակարգի շուրջ համահայկական ներուժի միավորում։ Երկրորդ, առկա մարտահրավերների հաշվառմամբ պաշտպանության ու անվտանգության համակարգերի, ՀՀ զինված ուժերի հրատապ վերակառուցում։ Երրորդ, ՀՀ անվտանգության ապահովմանը միտված արտաքին քաղաքականության նոր դոկտրինի ձևավորում աշխարհաքաղաքական նոր իրավիճակին համապատասխան։ Չորրորդ, բռնագաղթի և էթնիկ զտման ենթարկված արցախահայերի իրավունքների, այդ թվում Արցախի հավաքական և անվտանգ վերադարձի ինքնորոշման իրավունքի հետապնդում։ Հօդը Հայաստանի կառույցը վճռական է շարունակելու ազգային դիմադրության պայքարը ի պաշտպանություն հայ ժողովրդի հավաքական իրավունքների և ինքնիշխանության վերահաստատման։ Ժողովը կոչ է անում մեր հայրենակիցներին միավորել ազգային պայքարի օրակարգի շուրջ, մերժել հուսահատությունը և դառնալ հաղթանակի համագործուն մասնակից։ Հայ ժողովուրդը ունի ուժ, իմաստություն և կամք հաղթահարելու ներկա ճգնաժամը և կերտելու արժանապատիվ ապագա։ Հայ հեղափոխական դաշնակցության 28-րդ գերագույն ժողով։ Սիրելի ներկաներ, փորձեմ մի քանի բառով նաև բացատրել այս հայտարարության տրամաբանությունը և այստեղ նշված ուղղությունները, որպեսզի ավելի պարզ լինի, ինչի մասին է խոսքը։ Նախ մենք մեկ անգամ ևս արձանագրում ենք, որ այս իշխանությունները շարունակում են թիրախավորել մեր ինքնությունը պաշտպանող դիմադրության և սրանց դենացիոնալիզացիայի ծրագրին խանգարող ու խոչընդոտող բոլոր ազգային կառույցներին, փորձելով դրանք ոչնչացնել և հասնել մի հուսալքության կետի, երբ որ ժողովրդին այլևս այլընտրանք չկա՝ պատերազմ թե կապիտուլյացիա։ Իրականում սրանց առաջարկը խաղաղության կամ իրական Հայաստանի հետ կոնցեպտը ընդամենը շղարշ է։ Սրանք մեր ժողովրդին առաջարկում են կապիտուլյացիա կամ պատերազմ։ Եվ այս իրավիճակից կարող ենք դուրս գալ բացառապես սրանց հեռացմամբ և իրականում երկիրը ճգնաժամից դուրս բերելու իրական այլընտրանք առաջարկելով մեր ժողովրդին, որի մի քանի ուղղությունները մենք ստեղ ներկայացրել ենք և մեծապես կարևորում ենք առաջիկայում մեր պայքարում։ Դա առաջինը, հայ ժողովրդի հավաքական ուժերի ներուժի միավորումն է։ Սա իրենից ինչ է ենթադրում։ Մենք ունենք հսկայական, հայ ժողովուրդը ունի պոտենցիալ և այս սրանց կոնցեպտը, այն ինչ որ առաջարկում են, մենք պատասխանատու ենք բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար և գործ չունենք մնացած հայերի հետ, սա այդ պոտենցիալից հրաժարվել է և այս կարևոր ու շատ էական գործոնով սրանք կրկին շարունակում են պառակտել Հայաստան-Սփյուռք այս ընթացքով, չօգտվելով այդ հնարավորություններից։ Երկրորդ խնդիրը։ Մենք մեծապես կարևորում ենք բանակի պաշտպանության և զինված ուժերի վերականգնումը։ Այն, ինչ որ սրանք առաջարկում են և այն մեխանիզմներով, հնարավոր չի այս տարածաշրջանում, երբ որ մեր երկիրը գտնվում է պատերազմի մեջ, թշնամու զորքերը գտնվում են Հայաստանի ինքնիշխանության տարածքում, իրենց առաջարկած կոնցեպտով պարզապես հնարավոր չի պաշտպանել մեր երկիրը։ Եվ դու չես կարող պատերազմական իրավիճակում գտնվող երկրի պայմանագրային զինծառայողը, որը ձյան, անձրևի և կյանքի սպառնալիքի տակ պաշտպանում է հայրենիքը, վարձատրվի ավելի ցածր, քան օրինակ լյուքս մեքենաներով պարեկները, դատախազները կամ քննիչները։ Սրանց վարած բանակի նկատմամբ քաղաքականությամբ և վերջերս նաև շրջանառության մեջ դրած օրինագծերով և առհասարակ բանակի նկատմամբ վերաբերմունքով մենք մեր երկրի դռները ամբողջությամբ բացել ենք թշնամու առաջ և սրանով հասնելու ենք ոչ թե խաղաղության, այլ ունենալու ենք նոր տարածքային կորուստներ։ Հետևաբար բանակի վերականգնումը, վերակառուցումը անհրաժեշտ առաջնահերթություն է, որ պետք է իրականացվի, իսկ սրանք դա չեն ուզում կամ ի վիճակի չեն, կամ դավադրաբար և հատկապես երրորդը կատարում են թշնամու պահանջները։ Արտաքին քաղաքականության իմաստով, եթե կարճ ձևակերպենք սրանց բանաձևը, հետևյալն է. բարեկամանալ մեր թշնամիների հետ եւ թշնամանալ մեր բարեկամ երկրների հետ։ Սա փորձում են հիմնավորել հետևյալ կերպ. եթե մենք բարեկամանանք մեր թշնամի երկրների հետ, դրանով կհասնենք խաղաղության։ Իրականում իրենց վարած քաղաքականության արդյունքում հրաժարվում ենք բարեկամներից եւ արդյունքում երկիրը կանգնեցնելու են ինքնամեկուսացման եզրին, բերելով նոր պատերազմի վտանգներ։ Եվ վերջինը արցախահայերի իրավունքների պաշտպանության հարցը, մենք շարունակում ենք պնդել, որ Արցախի հարցը փակված չէ, արցախահայերի վերադարձի իրավունքից հրաժարվելով դուք ոչ թե Հայաստանը զերծ եք պահում նոր պատերազմից կամ արկածախնդրությունից, այլ այս վարած քաղաքականությամբ Հայաստանի Հանրապետությունը դնում եք նոր հարվածների տակ։ Հետևաբար արցախահայերի իրավունքը շարունակում է վերադարձի եւ ինքնորոշման իրավունքը շարունակում է մեր համար մնալ առաջնային օրակարգային հարց եւ պնդումը շարունակում ենք կարեւորելով։ Այս ամեն ինչով հանդերձ մեր ռազմավարական նպատակը ամբողջության մեջ նոր որակի ազգային պետության ստեղծումն է, որը կլինի անվտանգ, պաշտպանված, մրցունակ, սոցիալապես արդար եւ ամենակարեւորը կպաշտպանի հայ ժողովրդի հավաքական իրավունքները եւ այլ ոչ թե սրանց իրական Հայաստանի կեղծ կոնցեպտի տակ կհրաժարվի հայ ժողովրդի հավաքական իրավունքներից, ինքնությունից եւ կգնա Հայաստանի թրքացման ուղղությամբ։ Սա մեր ռազմավարական նպատակն է ազգային որակի նոր պետության ստեղծումը եւ սրանք այն ուղղությունները, որ մենք պատկերացնում ենք։ Երկու բառով նաեւ նկարագրեմ ժողովի գնահատականները մեր անցած աշխատանքի վերաբերյալ։ Ժողովը նաեւ շատ գնահատելով այն աշխատանքները, որ կատարվել են, նաեւ բավարար չի գնահատել այն ծավալի աշխատանքը, որ մենք իրականացրել ենք մեր ժողովրդի հետ, կազմակերպելու մեր աշխատանքները ընդլայնելու ուղղությամբ եւ հստակ խնդիր է դրվել նոր Գերագույն մարմնի առջեւ ժողովրդի ավելի լայն զանգվածների հետ ավելի մեծ շփումներ ունենալու, կազմակերպելու, տեղերում կուսակցության տարածքային կազմակերպության ազդեցությունը ուժեղացնելու, համակիրների ցանկ ձևավորելու եւ այս ամեն ինչը անել ցանկացած սցենարի պատրաստ լինելու համար եւ բոլոր հնարավոր միջոցներով հասնել այս իշխանությունների հեռացմանը, որովհետեւ այս իշխանությունների գոյության պարագայում մենք ստեղծված իրավիճակից ելք չենք տեսնում, ընդհակառակը մեր երկիրը հայտնվելու է շատ ավելի խորը եւ ծանր իրավիճակի մեջ։ Այսքան ընդհանուր գծերով պատրաստ եմ սիրով ձեր բոլոր հարցերին։